Lewis Production-ը ներկայացնում է։ Ողջույն, ձեզ հետ է հոգեբանալի հաղորդաշարը։ Այս հաղորդաշարի ընթացքում մենք փորձենք գտնել բոլոր հոգեբանական խնդիրների բանալիները, հրավիրելով մեր լավ մասնագետներին եւ լսելով իրենց խորհուրդը։ Այսօր ձեզ հետ կլինեմ ես, Մարիետտան, եւ իմ այսօրվա հյուրն է Բաղդասարյան Լիլիթը, ով հոգեբան է, դոցենտ, միաժամանակ Հայկական հոգեբուժական ասոցիացիայի գործադիր վարչության անդամ, Ամբրա հոգեկան բարեկեցության կենտրոնի նախագահ, հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի հոգեբան։ Շատ sense երկար ներկայացնելուց հետո պետք է նաև հավելեմ, որ իմ շատ լավ ընկերուհի։ Ինչպես եք Լիլիթ ջան։ Ողջունում եմ, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես լավ եմ եւ պատրաստ եմ պատասխանել բոլոր ծագող հարցերին։ Իրականում այսօր որոշել ենք մի քիչ խոսել գործնական հոգեբանություն եւ ստրես տեսանկյունից, այսինքն փորձենք օրինակ հասկանալ, մենք գիտենք, որ 20 թվականը բոլորիս համար բավականին ծանր է եղել, անկախ նրանից եղել ենք մենք պատերազմի անմիջական մասնակիցները, այդ տրավմայի անմիջական կրողները, ունեցել ենք կորուստներ, թե չէ, բայց այսպես թե այնպես բոլորս առնչվել ենք եւ կորոնավիրուսային համավարակի հետ, եւ պատերազմի հետ, ու անխուսափելի է, որ բոլորս ինչ որ չափով հոգեբանական արձագանք դրան եւս ունեցել ենք։ Ինձ հետաքրքիր էր գործնական տեսանկյունից լսել այսօր ձեր խորհուրդները, արդյոք մենք կարող ենք դուրս գալ ներքուստ գոնե հաղթանակած այս ամբողջ իրավիճակից, ու երևի ամենաառաջի հարցս մի քիչ անձնական կլինի, ձեր վրա զգացել եք այդ բացասական ազդեցությունը, որտեղ հոգեբան եք, մասնագիտությունը միգուցե պարտավորեցնում է շատ ավելի տոկուն լինել շատ իրավիճակներում, բայց եղել է պահ, որ ինքներդ այդ ստրեսային իրավիճակը ապրել եք։ Շատ լավ հարց է իրականում եւ իրոք պետք է փաստենք, որ բավականին ծանր տարի էր բոլորիս համար եւ հոգեբանը եւս հասարակության մի մասն է կազմում եւ անկախ նրանից թե ինչ մասնագիտության կրող ես դու միանշանակ այն սթրեսը, որը վերաբերվում է քո ազգին, դա նաեւ քո սթրեսն է եւ միանշանակ ես դա զգացել եմ նաեւ իմ վրա, ինչպես նաև իմ այցելուների խոսքից, ինչպես նաև իմ անձնական փորձից, բայց պետք է ասեմ այստեղ մի շատ հետաքրքիր բան, որ այդ ամբողջ տարին փաստեց, թե որքան կարևոր նշանակություն ունի հոգեկրթությունը։ Այսինքն միայն այն, որ ես որպես մասնագետ ծանոթ եմ եղել ստրեսի փուլերին, հասկացել եմ, թե ինչպես է մարդը արձագանքում, հակադարձում ստրեսային իրավիճակներին, այդ ինֆորմացիան բավականին օգտակար է եղել ստրեսը կառավարելի դարձնելու համար։ Ես շատ սիրով կկիսվեմ նաև այդ ինֆորմացիայով բոլորի հետ, որպեսզի մենք բոլորս լինենք ավելի պաշտպանված։ Իրականում շատ հետաքրքիր բան ասացիք, որ արձագանք, արձագանք, որ մենք տալիս ենք ստրեսին։ Դա ինչ-որ անհատական երևույթ է, թե համատարած բոլորս նույն կերպ ենք արձագանքում ստրեսային իրավիճակներին եւ առհասարակ նաեւ արտակարգ իրավիճակներին, որովհետեւ տեսեք եւ համավարակը, որը որ մարտին նախորդ տարվա մեզ հանդիպեց շատ անսպասելի, եւ պատերազմական իրավիճակը երկուսն էլ կարող ենք հաստատ որակել որպես արտակարգ իրավիճակ։ Մեր այդ իրավիճակներին տրվող արձագանքը ինքը անհատական բնույթ ունի, թե մենք բոլորս այդ ժամանակ դառնում ենք հավասար։ Իհարկե, որպես մարդ էակ նմանություններ կան, բայց հենց ստրեսի սահմանման մեջ է պարունակվում պատասխանը, որ դա ոչ սպეციფიկ ռեակցիան է տվյալ տրավմատիկ իրադարձության նկատմամբ, եւ դա արդեն իսկ նշանակում է, որ այն որ սպეციფიկ է եւ շատ անհատական նաեւ, թեպետ կան ընդհանրություններ։ Եվ պետք է ասել, որ այստեղ շատ կարևոր նշանակություն ունի թե տվյալ տրավման, որը տարել է մարդը ստրեսային իրավիճակում, ինչպիսի նշանակություն ուներ իր համար, այսինքն որքանով էր իր արժեքային համակարգի համար կարևորագույն տեղերում եւ բնականաբար, որ դրանից է կախված արձագանքը։ Նաեւ պետք է ասենք, որ արձագանքը կախված է նրանից, թե ինչպիսի հոգեվիճակում էր գտնվում մարդը այն պահին, երբ որ ինքը գտնվեց այս ստրեսային իրավիճակում։ Եթե արդեն նա ապրել է մի շարք ստրեսներ, եթե իր համար տրավմատիկ փորձը նոր չէ, բնականաբար, որ կարող է նաև արձագանքը լինել շատ ավելի խորը, շատ ավելի ուժեղ։ Մենք շատ տարբեր
տարբեր իրավիճակներում ենք դիմավորում նոր սթրեսը, բայց ամեն դեպքում նաև մեծ նշանակություն ունի այդ սթրեսի անսպասելի լինելը։ Երբ որ մենք գիտենք, երբ որ սթրեսը սպասելի է, մենք ավելի հասցնում ենք մոբիլիզանալ եւ պատրաստվել նրան։ Ամենաուժեղ սթրեսը, ամենաուժեղ հարվածը հասցվում է այն դեպքում, եթե այդ իրավիճակը լրիվ նոր է եւ ոչ սպասելի։ Ինչը եւ փաստացի ինչ որտեղ երկու դեպքում էլ տեղի ունեցավ եւ համավարակի պայմաններում եւ պատերազմական իրավիճակում եւ երևի թե հավելեմ, որ երկու դեպքում էլ անձնական մակարդակի վրա յուրաքանչյուրի համար կարծում եմ ինքը պետք է որ լիներ շատ խոցելի, որովհետեւ երկու դեպքում էլ մարդու մոտ այն բնազդային առաջի վախը սեփական կյանքի եւ բարեկեցության խաթարման նկատմամբ արթնացավ։ Արդյոք բոլորի մոտ ինքը նույն կերպ արթնացավ, թե կային մարդիկ, ովքեր որ կարող էին դիմավորել այն ավելի պատրաստված եւ ավելի, ինչպես ասացիք, ավելի այսպես ստրեսին դիմակայելու ավելի լավ բազային հիմք ունենալով։ Կասեմ ձեզ, որ հիմա մենք խոսում ենք երկու շատ տարբեր սթրեսների մասին, երկու շատ տարբեր տրավմատիկ իրադարձությունների մասին, ինչ վերաբերվում է COVID-ին, ապա մենք հասցրեցինք հետազոտություն իրականացնել եւ հասկանալ, թե ինչ հետևանքներ է այն թողել եւ իրոք բավականին բարձրացել է սթրեսի աստիճանը մոտ մինչեւ 40% հարցվողների, իսկ բավականին մեծ էր հարցվողների քանակը ենթարկված էին սթրեսի, իրենց հատուկ էր այնպիսի դրսևորումներ, ինչպիսին են դեպրեսիվ խանգարումները, իպոխոնդրիան, ասթենիան, միգուցե մի քիչ դրանք ավելի մասնագիտական տերմիններ են, բայց ամեն դեպքում այդ բոլորը յուրաքանչյուրի մասին մի փոքր, որ մարդիկ հասկանան իրենք որ խմբում էին այդ արձագանքման փուլում։ Իհարկե մի քիչ մտավախություն ունեմ դա նկարագրելուց, որպեսզի մարդը հանկարծ ինքնաախտորոշմամբ չզբաղվի, որովհետև ախտորոշում կայացնելը միայն ու միայն մասնագետի, այն էլ հոգեբուժի գործն է, գործառույթն է, անգամ հոգեբանները ախտորոշում չեն կայացնում, զուտ ախտանշանները իմանալու, ճանաչելու համար կասեմ, որ դեպրեսիան դրսևորվում է 2 շաբաթից ավել տխուր տրամադրությամբ, վատատեսությամբ, ուղղվածությամբ դեպի անցյալի վերլուծություն, ընկած ինքնագնահատականով, այսինքն որոշակի այնպիսի վիճակ, որ մարդը հույսը կորցնում է ապագայի նկատմամբ։ Ինչ վերաբերվում է իպոխոնդրիային, ապա դա այնպիսի հոգեվիճակ է, երբ որ մարդը կենտրոնանում է իր ցավոտ զգացողությունների վրա, ֆիքսվում է իր առողջության վրա, անհանգստանում եւ մտահոգվում է նրա համար, թե ինչպես կլինի իր առողջական վիճակը ապագայում, բայց միևնույն ժամանակ շատ ցավոտ է տանում տարբեր տեսակի պրոցեդուրաներ, որոնք կատարվում են իր մարմնի հետ։ Եվ ինչ վերաբերվում է ասթենիային, դա այն վիճակն է, երբ որ մարդը զգում է էներգիայի պակաս, թուլություն, հյուծվածություն, չի կարողանում մոբիլիզանալ, նաև ֆիքսում է ուշադրության, հիշողության, մտածողության թուլացումը, ապակենտրոնացումը։ Այն ինչ նկարագրում եք, նաև հոգնածությանն է բնորոշ, արդյոք հնարավոր է տարանջատել։ Պարզապես հոգնած եմ, որովհետև իսկապես օրինակ աշխատանքի բերումով այս նույն ստրեսային իրավիճակում ծանրաբեռնվածությունս մեծացել է, թե սրանք արդեն հենց իմ անհատական հակազդումն է ստրեսային իրավիճակին, այսինքն ես չպետք է այդքան հյուծվեի իմ աշխատանքից ու ունեմ ասթենիայի դրսևորում։ Այսպես կպատասխանեմ ձեր հարցին, որ կան ստրեսներ, սուր ստրեսներ, որոնք որ հենց տրավմայից հետո հաջորդում են տրավմային, կան տևական քրոնիկ ստրեսներ, աշխատանքը այդպիսի ստրես է, եթե մենք աշխատում ենք լարված, եթե մենք չենք ունենում ժամանակ հանգստանալու համար, ապա ընթացքում կամած իրոք ձևավորվում է այդ համախտանիշը, որը դու անվանեցիր որպես հոգնածության համախտանիշ, եւ մարդը զգում է այդ նույնը, ինչ որ ես նկարագրեցի, բոլոր այդ ախտանշանները կարող է իր մոտ գտնել եւ շատ հետաքրքիր մի բան է տեղի ունենում։ Մեկ մարդիկ, որոնք շատ են աշխատում, երբեմն տարվա վերջում ջերմությունն է բարձրանում, մրսածության սիմպտոմներ են ունենում, բարձակուրդ ես գնում հաստատ։ Անպայման լինում է դա, բայց ինչու է մեր օրգանիզմը դառնում այդքան խոցելի, ինչու է այդքան ընկնում մեր իմունիտետը, հենց այն պատճառով, որ մենք հոգնել ենք, եւ եթե ինքներս չենք գնում
հանգստի, օրգանիզմը ինքն է մեզ հանգստի ուղարկում։ Ինքը մեր օրգանիզմը հատուկ մի քանի օր տանը ջերմաչափը տևի։ Բարձրացնում է մեր ջերմությունը, որ մենք մնանք տանը, ցավում է մեր գլուխը եւ չենք էլ կարող կենտրոնանալ մեր գործերի վրա, այսինքն դա այդ տևական ստրեսի ազդեցությունն է եւ այդ երկու ստրեսները շատ տարբեր են իրականում, թեպետ մեխանիզմով վերջում նման, բայց տարբեր։ Հետաքրքիր հիշատակեցիք, որ հետազոտություն իրականացրեցիք նաև համավարակի ընթացքում ստրեսի արձագանքումը բնակչության շրջանում։ Կարծում եմ դեռ հետ պատերազմական գնահատականը չեք հասցրել տալ, բայց նաև գիտեմ, որ այդ նույն ժամանակաշրջանում սկսված նախորդ տարվա մարտից եւ ամբողջ ընթացքում դուք նաև համակարգել եք թեժգից առաջի հոգեբանական օգնություն, հեռախոսային օգնություն համակարգը այդ ժամանակահատվածում ինչ որ տարբերություններ զանգերի, ստացվող զանգերի միջև եղել է թե ոչ, այսինքն եղել է սպეციფიկ արձագանք համավարակին եւ շատ փոխված արձագանք օրինակ պատերազմական գործողություններին։ Ինչքան գիտեմ, մինչ օրս էլ շարունակվում է այդ թեժգիծը աշխատում է եւ արդեն կարող եք նաեւ որոշ չափով համեմատել հետ պատերազմական շրջանում։ Այդ երեք փուլերի միջև տարբերություններ եղել են թե չէ։ Անհետաձգելի թեժգիծը, այն էլ թեժգիծ, որի վրա աշխատում են ոչ ուղղակի օպերատորներ, այլ պատրաստված հոգեբաններ, շատ կարևոր նշանակություն ունի ստրեսի կանխարգելման գործընթացում եւ իրոք տարբերությունները շատ մեծ են։ Կովիդի համավարակի ժամանակ հիմնական զանգերը տեղի են ունեցել այն մարդկանցից, որոնք արդեն իսկ մինչ կովիդը ունեցել են որոշակի ստրեսային խանգարումներ, նևրոտիկ խանգարումներ, դիմելիություն, եւ կովիդը ուղղակի եղավ այն վերջին կետը, վերջին կաթիլը, որը արդեն դրթեց մարդուն բախվել իր վախի հետ, իսկ դա կյանքի եւ մահվան, այսպես ասած, բախումներ, այդ վախներ, առերեսվելներ մահվան հետ, եւ հիմնականում զանգերը մենք ստացել ենք այդ բովանդակության։ Իսկ ինչ վերաբերվում է պատերազմական եւ հետպատերազմական շրջանին, իհարկե դա անհամեմատելի է, որովհետեւ դա ռեալ տրավմա է, դա ռեալ ու համատարած մարդկային կորուստներ էին եւ դա արդեն այդ ցավը, այդ տրավման վերաբերվում էր ոչ թե առանձին անհատին կամ ընտանիքին, այլ ամբողջ հասարակությանը եւ այստեղ բնականաբար զանգերը եռապատիկ ավելի շատ էին քանակով եւ դա իրական կոչ էր օգնության, որտեվ մարդիկ այդ սույր ստրեսի ընթացքում չէին պատկերացնում, թե ինչպես կարող են ուղղակի գոյատևել, ինչպես կարող են դիմանալ այն ուժեղ զգացողություններին, որոնք իրենց մոտ առաջացել են։ Նաև շատ զանգեր էինք մենք ստանում մայրերից, որոնց ամուսինները ծառայում էին եւ իրենք իրենց տագնապը չէին կարողանում կառավարել եւ ժամանակ հատկացնել երեխաներին եւ հարցերը ուղղված էին նրան, թե ինչպես կարելի է ստրեսը կառավարել եւ նաեւ ժամանակ հատկացնել երեխային։ Իսկ հետպատերազմական շրջանում շատացան զանգերը, որոնք այն մարդկանցից էին, որոնք ունեին մարդկային կորուստներ եւ անցնում էին վշտի, կորստի վերապրման փուլերով։ Ձեր ընդհանուր առմամբ պատասխանած զանգերին, ու իհարկե կարծում եմ վիճակագրություն հստակ չեք կարողանա ներկայացնել, բայց մոտավորապես որ տոկոսին դուք կարողացաք օգնել անմիջապես այդ մեկ զանգի միջոցով, իսկ ովքեր հետագայում ցանկություն ունեցան նաև ավելի շարունակական աշխատանք իրականացնելու։ Կարող եմ ասել, որ հիմնականում աշխատանքը շարունակվել է։ Այսինքն, երբ որ մարդը ստացել է այդ առաջին հոգեբանական օգնությունը, զգացել է իր վրա դրա ազդեցությունը, ցանկացել է նաև շարունակել, իսկ մեր կենտրոնը այդ հնարավորությունը ընձեռնել է ամբողջ այդ ընթացքում եւ մինչեւ հիմա ընձեռնում է պատերազմի մասնակիցների համար եւ կորուստ ունեցող անձանց համար, որպեսզի անվճար կարողանան օգտվել հոգեբանական ծառայությունից, մարդիկ դիմել են եւ ասեմ ձեզ, որ իրոք մեր հայազգը ունի շատ ուժեղ ներքին պոտենցիալ, ներքին ռեսուրս, որովհետեւ շատ կարճաժամկետ թերապիան անգամ օգտակար է եղել, որպեսզի մարդը կարողանա հասկանա, թե ինչպես ինքն իրեն օգնի եւ կարողանա հետո սեփական ուժերով արդեն իր վիճակը
վերականգնի։ Ես ինչու եմ դա ասում, որովհետև ինչ վերաբերվում է վշտին եւ կորստին, պետք է ընդունենք, որ որքան ոչ բնական process է կորցնել հարազատին, այն էլ այդքան անսպասելի երիտասարդ տարիքում, բայց այնուամենայնիվ մարդու համար դա բնական է։ Մենք որպես կենսաբանական էակ ունենք այդ ծրագիրը, թե ինչպես վերապրել կորուստը։ Եվ դրա համար մի քանի հանդիպում եւ բացատրություն, թե ինչպես դա անել, արդեն օգնում է մարդուն վերգտնել իր մեջ ուժեր դա անելու համար։ Իրականում շատ հետաքրքիր բան ասեցիք, այդ աջակցությունը հենց սկզբնական շրջանում իսկապես սեփական ուժերը վերագտնելու եւ մոբիլիզանալու տեսանկյունից շատ կարեւոր է, բայց նաեւ լինում են այնպիսի իրավիճակներ, երբ որ անմիջական մեր հակազդումը իրավիճակին այնքան սուր է լինում, այնքան մեզ համար անսպասելի գործոն է ստրեսային լինում, ինչպես օրինակ այդ նույն պատերազմական ամբողջ գործընթացը եւ բնականաբար նաեւ նրանց համար, ովքեր որ ունեցան կորուստներ այդ ընթացքում իրենց համար առավել եւս հենց այդ առաջի պահերին ինչ որ հոգեբանական աջակցություն մարդուն հնարավոր է ցույց տալ, թե ոչ, որովհետև տեսեք, մենք դպրոցից սկսած անցնում ենք առաջի բժշկական օգնություն առարկան։ Բոլորս գիտենք, որ օրինակ, չգիտեմ, ձեռքը եթե վիրավորվեց վերքից վերև պետք է ժգուտը կապել, որ հանկարծ արյունահոսությունից մարդը չմահանա, գիտենք, որ եթե ոտքը կոտրել է պետք է անշարժացնենք, մինիմալ գիտելիքներ ստանում ենք բոլորս գոնե բժշկական օգնության տեսանկյունից։ Բայց ինձ թվում է շատ-շատերս անզեն ենք գտնվում, երբ որ հանդիպում ենք մի մարդով իսկապես խորը վշտի մեջ է եւ չգիտենք իրեն ինչպես առաջի օգնություն ցույց տալ։ Կան նման մեխանիզմներ մշակած, մոտեցումներ մշակած, որ մենք կարողանանք բոլորս տիրապետել դրանք եւ գոնե այն առաջի հատվածում, այն առաջի պահին, երբ որ իրավիճակը տեղի ունեցավ, մեր օգնության ձեռքը մեկնել հոգեբանական տեսանկյունից։ Միանշանակ այդպիսի մեխանիզմներ կան եւ քանի որ ցավոք սրտի մեր մոլորակի տարբեր անկյուններում վերջին շրջանում բավականին շատ են տարերքի եւ մարդու բախումները, մշակվել են մասնագետների կողմից որոշակի կանոններ, որոշակի խորհուրդներ, թե ինչպես կարող է յուրաքանչյուր մարդ օգնել դիմացինին այդ առաջին սուր ստրեսի փուլում, երբ որ նոր է տեղի ունեցել այդ իրադարձությունը։ Երևի կնշեմ մի քանի բան, հա, եւ եթե դժվար չի, որովհետեւ կարծում եմ բոլորիս համար դա շատ sense գործնական ուղեցույց կարող է դառնալ, որովհետեւ մեր կյանքը անկանխատեսել է, ինչպես ասացիք, վերջի շրջանում շատացել են։ Մենք իհարկե ուզում ենք լավատեսորեն տրամադրվել եւ 2021-ը անցկացնել շատ ավելի դրական ստրեսների տեսանկյունից հարուստ տարի դիմավորել, բայց այնուամենայնիվ ոչ մեկ չգիտի ինչ է մեզ սպասվում։ Գուցե այսպես ինձ քայլ առ քայլ, թե ինչ քայլերով, ինչ գործողություններով պետք է պատրաստ լինենք յուրաքանչյուրս։ Միանշանակ ուզեմ խոսել դրա մասին, ինչպես եւ նաեւ հետո շարունակել խոսքս, որովհետեւ մենք հիմա արդեն սուր փուլից ստրեսի դուրս ենք եկել եւ անցել ենք նրա մյուս փուլերին, որոնցում նույնպես կան գործնական խորհուրդներ ինչպես վարվել, բայց ինչ վերաբերվում է այդ առաջին անհետաձգելի հոգեբանական օգնությանը, ամենակարևորը դա նախ եւ առաջ մարդուն հեռացնել, որքան հնարավոր է այդ տրավմատիկ իրադարձության վայրից եւ ստեղծել իր համար պաշտպանված միջավայր։ Նույնիսկ եթե հնարավոր չի իրեն շատ հեռացնել այդ վայրից, հա, բայց մեկուսացնել ինչ-որ մի սենյակում, ինչ-որ մի տեղ, որտեղ որ ինքը կզգա իրեն ավելի պաշտպանված, ավելի աչքի առջև չլինի այն իրադարձությունը, որը իր համար այդքան սուր տրավմատիկ է դարձել։ Եվ միևնույն ժամանակ այդ մարդը, հա, որը օգնությունը ցուցաբերում է, կարող է ասել, որ այս պահին արվում է ամեն ինչ, ինչ որ հնարավոր է ձեզ փրկելու համար կամ ձեր հարազատներին նաև օգնություն ցուցաբերելու համար, այսինքն նշել, որ արվում են որոշակի գործողություններ, որ արդեն բոլորը տեղյակ են, որ ինչ որ պետք է կարվի, այդ գաղափարը ինքը շատ օգնում է մարդուն, որ գտնվելով այստեղ ու հիմա հասկանա, որ թեպետ ինքը քարացած է այդ պահին, ինքը անօգնական է այդ պահին, բայց արդեն բոլոր ծառայությունները, որոնք կարող են դրանով զբաղվում են։
Այդ պահին նաև օգտակար կարող է լինել շատ թեթև ձեռքի կոնտակտը, բայց շատ թեթև, այսինքն խորհուրդ չի տրվում մարդուն գրկել։ Հա դա է ուզում հարցնել, ասենց գրկախառնվենք թե չէ։ Մեծ ցանկություն է միշտ մարդկանց մոտ սփոփելու, չէ՞, ինքը ամեն դեպքում այն շարժումն է, որ դու երեխային օրինակ երբ որ լացում է գալիս է քեզ մոտ, առաջի բանը որ անում ես գրկում ես, բայց մեծ մարդու եւ ոչ հարազատ օրինակ մարդու դեպքում աշխատում է թե չէ։ Այստեղ նույնիսկ հարցը ոչ թե այն է հարազատության հարցը կամ մեծության, այլ այն, որ մենք չգիտենք, թե տվյալ ստրեսը, սուր ստրեսը ինչպիսի ազդեցություն է թողել մարդու վրա եւ այդ շատ մեծ հպումը կարող է իր համար նույնպես լինի տրավմայի շարունակություն։ Այ հենց այդ պատճառով խորհուրդ է տրվում ուղղակի բռնել նրա ձեռքից, նախ եւ առաջ ինքը կզգա իրեն այս իրավիճակում ոչ թե տրավմատիկ իրադարձության մեջ եւ կզգա աջակցությունը։ Ցանկալի է այդ դեպքում նաեւ օրինակ հարցնել դու լսում ես ինձ կամ նայիր իմ աչքերին, հետադարձ կապը եւ վերադարձնել մարդուն այստեղ հիմա այս պահին հարցնել թե ինքը ինչ է ուզում, հա, կուզի ջուր, կուզի ինչ որ մի բան։ Իրականում կարող է պարզ խորհուրդներ են, բայց դա այն է, ինչ որ օգնում է մարդուն տրավմայից անջատվել եւ լինել ներկայում, միջև որ կօգնի, արդեն կհասնի օգնության մասնագիտական օգնությունը, հոգեբանական օգնությունը։ Երևի այսքանը այս փուլի մասին։ Կարծում եմ շատ հստակ գործնական քայլեր, որոնք որ յուրաքանչյուրս երևի կարող ենք տիրապետել եւ իրականացնել։ Մենք խոսում ենք դիմացինին օգնելու մասին, բայց շատ հաճախ մենք նաեւ հայտնվում ենք այնպիսի իրավիճակում, երբ որ մեզ է հարկավոր օգնություն, ինքնաօգնություն ասածը։ Արդյոք կա նաև հոգեբանական ինքնաօգնության մեխանիզմներ եւ արդյոք դրանց մասին եւս կարելի է եւ պետք է մարդկանց իրազեկել, որ ես հայտնվեցի արտակարգ իրավիճակում, ոչ մեկ իմ կողքը չի տիրապետում հոգեբանական առաջի օգնությանը, կարծես բժշկական միջամտության կարիք չկա, բայց այնուամենայնիվ այդ ստրեսային վատ իրավիճակում եմ ես, ինչ քայլեր կարող եմ ձեռնարկել ես ինքս ինձ համար։ Սա շատ կարևոր հարց է, ամենակարևոր հարցն է, որովհետև միայն երբ որ մարդը ինքը հավաքում է ինքն իրեն, նա կարող է նաև օգնել մյուսներին, ուրիշներին, այսինքն դա համար առաջի, համար մեկ հարցն է, որ կանգնում է մեր առջև։ Ինքնաթիռում ասում են, եթե դիմակը ընկավ թթվածնային սկզբից ձեզ, հետո երեխային, ու միշտ շատ անտրամաբանական է թվում, լավ ոնց թե իմ երեխան է, իմ կողքը, ոնց թե սկզբից ինձ, հետո երեխային, բայց կարծում եմ նույն մեխանիզմն է աշխատում, սկզբից եղիր այնպիսի վիճակում, որ դու ինքդ այդ ամբողջ ուժը ու պոտենցիալը զգաս եւ որ կարողանաս արդեն ավելի թույլին օգնել։ Եվ այստեղ այ շատ կարեւոր է իմ ասած հոգեկրթությունը, այսինքն շատ կարեւոր է, որ տվյալ դեպքում մարդը ինքը իրեն շատ լավ ճանաչի։ Մենք շատ հաճախ ընկնում ենք կյանքի տեմպի տակ, որը շատ արագընթաց է եւ հաճախ աշխատանքը եւ հոգսերը մեզանից խլում են ամբողջ ազատ ժամանակը եւ անգամ պահ չենք ունենում, մի քանի րոպե չենք ունենում, որ ինքներս մտածենք, թե մենք ինչ ենք ուզում, ինչ ենք սիրում, ինչի համար ենք աշխատում, ուր ենք ձգտում։ Իսկ դրանք շատ կարևոր հարցեր են եւ շատ կարևոր պատասխաններ են պարունակում իրենց մեջ, Իրականում ինձ թվում է, որ հենց Lewis Production-ը հենց այս ժամանակաշրջանում ծնվեց, երբ որ մենք ունեինք համավարակ, ունեինք նաև ռազմական դրություն, եւ ամբողջ գաղափարախոսությունը այստեղ հենց նրա մեջ էր, որ մարդիկ կարողանան եւ հոգեկրթության միջոցով եւ ճիշտ ազատ ժամանցի միջոցով ինչ որ չափով վերագտնել իրենց եւ դուրս գալ այդ ստրեսային իրավիճակին, իսկ ստեղծագործական թիմը կարծում եմ գտավ նաեւ իր համար իր ստեղծագործական պոտենցիալը լավագույնս իրականացնելու, իրացնելու դաշտ։ Իսկ որպեսզի դուք միշտ իմանաք, թե մենք ինչ նորություններ ունենք եւ հոգեբանալի հաղորդաշարի շրջանակներում եւ Lewis Production-ի այլ նախագծերի շրջանակներում, անշուշտ պետք է բաժանորդագրվել Lewis Production-ին, իսկ որպեսզի դուք ամենաառաջինը իրազեկվեք, թե մենք այս անգամ ինչ նոր թեմաներ ենք ունենալու հոգեբանալի հաղորդաշարի շրջանակներում, զեղմեք նաեւ զանգակի կոճակը։ Իսկ մենք կշարունակենք Լիլիթի հետ խոսել այն բանի մասին, թե ինչպես մարդը կարող է ինքնաօգնություն ցուցաբերել եւ ինչպես է նպաստում ինքնաճանաչումը եւ հոգեկրթությունը հենց այդ ինքնաօգնություն կոչվածին։
Իրականում այ հենց կանգնեցինք նրա վրա, որ մենք ժամանակ չենք հատկացնում ինքներս մեզ ճանաչելու համար, իսկ այդ ժամանակը շատ կարևոր է եւ ինչպես մենք կարևորում ենք ճիշտ սնվելը, առողջ սննդակարգ, առողջ ապրելակերպը, սպորտը եւ այլն, դա նույնպես պետք է վերաբերվի հոգեբանական վիճակին եւ անպայման անհրաժեշտ է, որ մենք օրական գոնե 15 րոպե կարողանանք հատկացնենք ինքներս մեզ զրույցի համար, հա, ինքներս մեր հետ զրույցի համար։ Երբեմն կան մարդիկ, որոնք խուսափում են նույնիսկ մենակ մնալ իրենց հետ, նույնիսկ եթե մենակ են մնում, միացնում են բարձր երաժշտություն կամ զբաղվում են ինչ-որ գործերով կամ զանգում են ինչ-որ մեկին ու խոսում են ոչ մի բանի մասին, այսինքն ստացվում է այնպես, որ խուսափում են այդ զրույցից իրենց հետ։ Իսկ սա վախենալու հանդիպում է սեփական անձի հետ։ Այ հենց հարցը այն է, որ պետք է չվախենալ այդ հանդիպումից, անպայման կայացնել այդ հանդիպումը, անպայման տալ մտահոգող հարցերը եւ հասնել այն վիճակին, երբ որ զգաս, որ քեզ հաճելի է շփվել ինքդ քո հետ։ Համավարակը դրա համար շատ լավ առիթ էր իդեպ, որովհետև շատերս մեր առօրյա sense ցիկլային գործընթացներից դուրս մնացինք, ով սովորում էր անցավ հեռավար ուսուցման, ով աշխատում էր անցավ հեռավար աշխատանքի, շատ աշխատատեղեր իսկապես նաև փակվեցին, որովհետև այլևս իրենց ակտուալությունը չկար, եւ շատ մարդիկ այսօր առերեսվեցին իրենց եսի հետ։ Արդյոք բոլորի համար դա հեշտ գործընթաց էր։ Այն կոնտեքստում, որ ասացիք, որ դժվար առերեսում է շատերի համար։ Միանշանակ ոչ, միանշանակ երբեմն եթե մարդը պատրաստ չի լինում առերեսվել ինքն իր հետ, դա բավականին բարդ խնդիր է եւ հենց դրանով են պայմանավորված բավականին սթրեսային իրավիճակները, որոնց մեջ հայտնվեցին մարդիկ։ Եվ հենց այն մարդիկ, որոնք մեզ դիմում էին հոգեբաններիս օգնության համար, մենք հենց դրանում ենք օգնել։ Փորձել ենք իրենց ուշադրությունը դարձնել այդ ով եմ ես հարցի շուրջը կենտրոնացնել, ինչ եմ ես ուզում այս կյանքից, որ ուղղությամբ եմ ես փնտրում իմ կյանքի իմաստը, գուցե չպատասխանել այդ բարդ հարցին, բայց գոնե հասկանալ, թե այդ պատասխանը որ ոլորտում է գտնվում, եւ իրականում դա շատ օգտակար է եղել, եւ դրանից հետո մարդը հանգստանում է, մարդը զգում է կոմֆորտ անգամ տան մեջ, այսինքն ինքը գտնում է իր եսի սահմանները, իսկ երբ որ դու գիտակցում ես քո եսի սահմանները, արդեն իսկ արտաքին աշխարհում դրված սահմանները այդքան կարևոր չեն։ Փիլիսոփաներից մեկը ասում էր, որ ուղղակի չեմ հիշի իր անունը, ասում էր, որ իմ ազատությունը ոչ մեկ չի կարող սահմանափակել, անգամ եթե ես բանտում շղթայված եմ, հա, որովհետև ազատությունը դա այն հոգեվիճակն է, որը չի սահմանափակվում եւ չի բնորոշվում միայն մեր իրական ազատությամբ, դա մտքի ազատությունն է։ Մեր ազատությունը չի կարող սահմանափակել։ Մարդու մտքի ազատությունը չի կարող սահմանափակել ոչ մի բան, իսկ երբ որ դու գտնում ես ինքդ քեզ, հակառակը դու ամբողջ տիեզերքն ես քո համար բացահայտում, որտեղ ամենամարդուն մտատանջող իրականում խնդիրներից, հարցերից մեկը, ինչպես Կանտն էր դրա մասին ասում, դա եսի հարցն է մեր ներսում։ Բայց փաստորեն բավականին մեծ աշխատանք, որը մենք պետք է մինչև արտակարգ իրավիճակում հայտնվելը արդեն արած լինեինք։ Իսկ եթե չենք արել, բայց արտակարգ իրավիճակը եկավ ու վրա հասավ, ինչ ենք անում։ Կա այսպիսի մի տեխնիկա, որը կոչվում է ինքնահրաման, եւ կարծում եմ այս պահերին, երբ որ շատ հանկարծակի հայտնվում ենք ստրեսային իրավիճակում, ինքնահրամանի տեխնիկան շատ օգտակար է, երբ որ մենք ինքներս մեզ ասում ենք՝ մի հատ սթափվի, հավաքեցիր քեզ, յուրաքանչյուր մարդ ունի այդպիսի խոսքեր, որոնցով ինքը կարողանում է իրեն միանգամից չի կարելի հուզվել։ Օրինակ այդ պահին դա կարող է իրոք օգտակար լինել, որտեղ եթե մարդը օրինակ գտնվել է փլատակների տակ կամ ինչ որ մի իրավիճակում, որտեղ ինքը երկ չունի, ինքը պիտի խնայի թթվածին, ինքը պիտի տրամադրվի, որ երկարաժամկետ պետք է սպասի օգնության, շփոթվելը, իրար խառնվելը կարող է շատ ճակատագրական լինել մարդու կյանքի համար, հա, եւ այստեղ այդ ինքնահրամանը ինչ ձևով ուզում է լինել, մեկը կարող է նույնիսկ ինքն իրեն վիրավորական խոսք ասել այդ պահին, բայց եթե դա իրեն կսթափեցնի, այո, իսկի արի։
Նույնիսկ դա կարող է օգտակար լինել, եթե մարդուն կօգնի, որ ինքը, այսպես ասած, իր սահմանները այդ պահին զգա եւ կարողանա կենտրոնանա։ Այսինքն հիմնականում տեխնիկայի իմաստը այն է, որ մարդը պետք է կենտրոնանա ինչ որ մի կետի շուրջ, հա, ինչ որ մի մտքի շուրջ, իսկ այդ պահին դա իր կյանքի փրկությունն է, իր կյանքի հարցն է, եւ սա շատ կարեւոր է գիտակցել դա, լինել պատասխանատու այդ պահին ինքդ քո անձի հանդեպ։ Այդ դեպքում երևի մի քիչ ավելի հեշտ է, երբ որ նաև կողքդ քեզանից ավելի թույլ ինչ-որ մեկը կա, որի համար դու պատասխանատու ես։ Նո, այդպես եմ մտածում։ Շատ լավ նկատեցիր, որովհետև կփաստեն բոլորը, ով դժվար իրավիճակում եղել է երեխայի հետ, որ միայն պատասխանատվությունը, որ երեխան չվախենա, դու ինքդ ստիպված ես մոբիլիզանալ եւ այդ նույն մոբիլիզացված վիճակը փոխանցել երեխային, միանշանակ միասին միշտ ավելի հեշտ է, քան մենակ եւ բնականաբար, որ օգնող ուժը ստրեսային իրավիճակում նաեւ ընկերներն են, նաեւ մեր միջավայրն է, որի մասին պետք չի մոռանալ, եթե հնարավոր է ինչ-որ ձևով կապ հաստատել, կապը շատ օգտակար է լինում, ինչպես նաեւ օգտակար խորհուրդներից է օգնել ուրիշին, երբ որ մենք օգնում ենք ինչ որ մեկին, մենք պատասխաններ ենք գտնում այն հարցերին, որոնք մեզ են տանջում եւ մենք ինքներս մեզ շատ դժվար ենք այդ պատասխանները գտնում, իսկ ինչ որ մեկին ասելով, օգնելով, ինքնըստինքյան շատ բնական ձևով այդ պատասխանները, այսպես ասած, գտնվում են։ Արդյոք կարող ենք ասել, որ օրինակ նույն ռազմական դրությունը հայտարարելուց ի վեր բազմաթիվ կամավորական խմբեր ձևավորվեցին։ Կարող է այդ մարդիկ, ովքեր որ փորձում էին իրենց աջակցությունը ցուցաբերել թե տուժածներին, թե արտահանված բնակչությանը, տեղահանված բնակչությանը, թե վիրավորներին, արդյոք իրենք էլ էին փորձում իրենց ստրեսը հաղթահարել միգուցե այդ կամավորական գործունեության միջոցով։ Միանշանակ ոչ, միանշանակ այն ինչի հետ մենք առնչվեցինք, այդ մարդասիրություն, այդ մարդու առաջին մղումը օգնելու դիմացիներին, դա խոսում է մարդու դրական բարի էության մասին, ոչ թե նրա մասին, որ մարդը ուզում է իրեն ստրեսից պաշտպանել։ Գիտակցորեն չէի մտածում, որ հենց գիտակցված որոշել է, որ չէ, ստրեսից դուրս գալու միակ տարբերակը ինչ-որ մեկին օգնելն է, բայց ենթագիտակցորեն, երբ որ մենք զբաղված ենք մի բանով, որը որ այսօր տրավմատիկ իրավիճակի հետ առնչություն ունի եւ փորձում ենք ինչ-որ մեկին օգնել, միգուցե դրանով նաեւ օգնում ենք մեզ։ Օգնում ենք միանշանակ, դա ճիշտ է եւ շատ օգտակար է դա եւ այդ պահին այդ մղումը իրոք որ դա ինքնապաշտպանական մղում է, որովհետև այն երբ որ մենք ստանում ենք ստրեսային իրադարձության մասին տեղեկություն, անգամ այդ տեղեկությունը արդեն ստրեսային է, ոչ միայն գտնվելը իրադարձության մեջ, այլ նման ինֆորմացիա ստանալը։ Առաջինը ինչ որ տեղի է ունենում, դա ադրենալինի ուժեղ հոսքն է եւ որը ապահովում է շատ մեծ ակտիվություն։ Այսինքն մարդը ուզում է ինչ որ բան անել, ինչ որ բանով օգտակար լինել, շարժվել, գործողություն առաջինը ինչ որ անցնում է մեր մտքով եւ դա բնականաբար եթե մարդը գտնում է թե ինչով ինքը ռեալ կարող է լինել օգտակար, դա իրեն էլ է օգնում, որպեսզի ինքը այդ առաջին ստրեսից կարողանա դուրս գա եւ հետո արդեն մտքի մակարդակի վրա, էգզիստենցիալ մակարդակի վրա ինքը զգա, որ արեց ինչ որ լավ բան, որ պիտանի եղավ, օգտակար եղավ։ Այս ամենը շատ հետաքրքիր process է, որ օգնելով ուրիշին մենք օգնում ենք ինքներս մեզ, այսինքն բարի գործեր անելով, ինչ որ լավ բան անելով, մենք ինքներս այդ լավությունը անում ենք ինքներս մեզ։ Մենք խոսեցինք առաջի օգնության մասին, առաջի արձագանքման մասին, եկեք փորձենք նաև հասկանալ, իսկ երկարաժամկետ ոնց ենք մենք դուրս գալիս ճգնաժամային իրավիճակներից, որովհետև հիմա ամբողջ պետության մակարդակով մենք կարող ենք ասել, որ ճգնաժամային իրավիճակում ենք վերևից մինչև ներքև, բայց փորձենք անհատական մակարդակի վրա յուրաքանչյուրի համար ինչ որ բազային խորհուրդներ, sense հիմնական 1-2 կետով, թե ինչ կարելի է անել, որ մենք մեր ներսի ճգնաժամը հաղթահարենք եւ կարողանանք առաջ շարժվել, որովհետեւ իսկապես ես այսօր շատ մարդկանց եմ հանդիպում, ովքեր ասում են ես իմ վաղվա օրը չեմ տեսնում, ես ուզում եմ երկրից գնալ, ես չեմ կապում այլևս ինձ իմ հայրենիքի հետ, այդ նաև շատ դուրս կարծում եմ նաև հոգեվիճակ է, երբ որ դու այլևս քեզ չես զգում քո հասարակության մի մասնիկը եւ ինչ որ չափով մեկուսանում ես։
կան ինչ-որ երկարաժամկետ ստրեսի հաղթահարման ռազմավարություններ, որոնք որ մեզ առօրյա կյանքում կարող են օգտակար լինել։ Շատ լավ հարց է եւ այստեղ խոսքը գնում է մի քիչ խորքային աշխատանքի մասին, որը մարդը պետք է անի, եւ այստեղ խոսքը գնում է փիլիսոփայության մասին, աշխարհայացքի մասին, որովհետեւ նշանակություն չունի, թե ինչքան ուժեղ է եղել տրավման։ Անխուսափելի են տրավմաները մեր կյանքում, հա, իհարկե ոչ մեկին չենք ցանկանա, որ անցնի պատերազմական իրավիճակով կամ այդպես կյանքին սպառնացող իրավիճակներով, բայց անխուսափելի է եւ ոչ մեկ չի խոստացել, որ դա չի լինելու եւ չենք կարող համոզված լինել, որ դա այլևս չի լինելու մեր կյանքում, բայց շատ մեծ նշանակություն ունի, թե ինչպիսի հետևություններ մենք կանենք տրավմայից։ Իրականում տրավման ինքը կարող է մեզ կործանել, բայց կարող է նաև հիմք հանդիսանալ մեր անձնային աճի համար, մեր վերելքի համար։ Այսինքն շատ կարևոր է, թե մենք ինչպես այդ իրադարձությանը կվերաբերվենք։ Եվ երբ որ մենք դուրս ենք գալիս սուր ստրեսի իրավիճակից, ժամանակն է մտածել, հա, թե ինչ դաս եմ ես վերցնում այս ապրած իրադարձություններից։ Առաջին ռեակցիան իհարկե հուսահատությունն է, հիասթափությունն է, հոգեբանական ճգնաժամն է, բայց երկրորդ ռեակցիան պետք է լինի, որ միգուցե ես սովորեմ սրանից ինչ որ եղավ, միգուցե հասկանամ, թե ինչպես կարող է այս իրավիճակը ինձ ավելի ուժեղ դարձնել, ինչպես կարող եմ ես ինձ ավելի լավ պաշտպանել հաջորդ անգամ։ Սովորաբար այն մարդիկ, որոնք կարողացել են իրենց ստրեսը հաղթահարել, իրոք իրենց զգում են շատ ավելի ուժեղ ու պատրաստված։ Երբեմն մենք լսում ենք մեր այցելուներից, որոնք արդեն վերջին փուլում են եւ դուրս են գալիս թերապիայից, որ արդեն չեմ կարող պատկերացնել, թե ինչ դժվարություն կարող է լինել, որ ես չկարողանամ լուծել։ Այսինքն կարելի է ասել, որ այն ինչ դուք տալիս եք նաև մասնագիտական առումով մարդուն գործիքներ են, որոնք որ թույլ են տալիս հետագայում դիմակայել ստրեսային իրավիճակին։ Դա գործիքներ են, բայց իրականում ոչ թե արհեստական գործիքներ։ Այն ամենը, ինչ որ մեզ պետք է, կա մեր ներսում։ Ընդհանրապես խոսքը գնում է նրա մասին, որ մենք վերլուծում ենք մարդու մեջ եղած ռեսուրսները, հա, եւ փորձում ենք մարդուն օգնել, որ ինքը հենց իր ներսի ռեսուրսները կարողանա իր շահ իրեն օգտագործի, որովհետեւ այն ամենը մենք գիտենք կարող է նույնը լինել զենք եւ նույնը կարող է լինել ինչ որ օգնող միջոց, այսինքն նույն դանակով կարող ենք տորտ կտրել, նույն դանակով կարող ենք վնասել ինչ որ մեկին եւ այ հարցը այստեղ այն է, թե ինչպես մենք կարող ենք օգտագործել այդ ռեսուրսը, որը կա մեր մեջ։ Կուզեմ ասել նրա մասին նաև, որ երբ որ մենք ենթարկվում ենք ստրեսի, շատ ուժեղ ընկնում է, տուժում է մեր ինքնագնահատականը։ Անկախ նրանից, որ մենք մեղավոր ենք տեղի ունեցած իրադարձության մեջ, թե մեղավոր չենք, բայց մենք փնտրում ենք մեր մեջ այդ մեղավորությունը եւ երբեմն այդ մեղավորության զգացումը այնքան ուժեղ է մարդուն սկսում տանջել եւ ինքնագնահատականը այնքան է ընկնում, որ ինքը իրոք չի կարող այդ պահին իր ռեսուրսները գնահատել եւ զգալ եւ հասկանալ եւ այդ պահին տեխնիկաներից մեկը հենց այն է, որ մարդը մի պահ կանգ առնի ու մտածի իր կյանքի ձեռքբերումների մասին, նրա մասին ինչ որ ինքը ունի ու ընդ որում փորձի ֆիքսվել նաև ամենահասարակ ձեռքբերումների վրա, ունենալ 4 պատ, անգամ եթե դա քո տունը չի, այլ Վարշավա է, բայց դու ունես տուն, որտեղ որ դու կարող ես վերադառնալ, ունենալ աշխատանք, ունենալ ընկերներ, չունենալ այդ ամենը, բայց ունենալ լավ հնարամտություն, հասկանալ, որ ունենք լավ բնավորություն, այսինքն ամեն ինչ պետք է հաշվի առնել, անգամ արտաքինը, ունենալ լավ հաստ մազեր, ունենալ լավ արտաքին։ Ինչ որ մենք գտնենք, դա արդեն օգնում է մեզ, որ հավաքենք մեզ եւ օգտագործենք դա որպես ռեսուրս, որը օգնելու է հաղթահարել ճգնաժամը եւ դուրս գալ այդ իրավիճակից։ Այսինքն փորձենք հիմա մտածել յուրաքանչյուրս մեր ուժեղ կողմերի մասին եւ այն բանի մասին, թե ինչ կարող ենք լավ բան անել այս իրավիճակից դուրս գալու համար, ճիշտ է՞մ։ Այո, դա համար մեկ խորհուրդն է անել այդպես, բայց կա մեկ խորհուրդ եւս, երբեմն մենք այնքան շատ ենք ձգտում արագ վերականգնվել, արագ լինել լավ վիճակում, որ քայլերը շատ մեծ ենք գցում։ Իսկ հասկանում ենք, եթե օրինակ ջրի մեջ ուզում ենք ջրով անցնել եւ քարերը շատ հեռու ենք իրարից դնում, ընկնելու ջրի մեջ ընկնելու հավանականությունը շատ մեծ է լինում։ Այսինքն, իմ խորհուրդն է, որ մարդը չփորձի միանգամից
մտածել, որ ես պետք է լավ լինեմ, ես պետք է նորից աշխատունակ լինեմ, ես պետք է վերադառնամ իմ նախկին ապրելակերպին, այլ անել դա փոքրիկ քայլերով։ Մտածել ու պլանավորել սկզբում 1 օրը, այսինքն օրվա ընթացքում զգալ լավ, օրվա համար պլան ունենալ, առավոտյան արթնանալուց մտածել, ինչ եմ անելու ես այսօր։ Եվ հատկապես այս խորհուրդը շատ կարևոր է այն մարդկանց համար, որոնք կորուստ են ունեցել եւ այդ պահին շատ ծանր է հաշտվել այդ կորստի մտքի հետ, բայց համար մեկ օգնությունը այն է, որ գոյատևել, կարողանալ ամեն օրը ինչ որ ձևով ձգել, հասնել այն վիճակին, երբ որ ժամանակը ինքը իր օգնությունը կցուցաբերի ու մարդուն դուրս կբերի այդ վշտից, այդ ցավոտ ու ծանր տանելի վշտից։ Իրականում շատ հետաքրքիր է այդ ժամանակաշրջանը, որ մարդը պետք է նաև ինքն իրեն տա ինչ որ բացասական էմոցիաներ վերապրելու եւ ստրեսային իրավիճակից դուրս գալու համար, որովհետեւ հենց այսօր շատ մարդիկ ինձ ասում են հետեւյալ օրից ուզում եմ լիաթոք ուրախանալ, բայց չի ստացվում, ինչ որ մի բան ներսից ինձ խանգարում է։ Ուզում եմ մի լավ միջոցառում լինի, գնամ մասնակցեմ, չգիտեմ, հարսանիք լինի, կնունք լինի, ես կտրվեմ ամեն ինչից, մի լավ այսպես լիաթոք իրոք ուրախություն զգամ, բայց ներքուստ ինչ որ մի բան ինձ խանգարում է։ Կարող է դա հենց այն ժամանակն է, որը պետք է անցնի, մինչև մենք իսկապես կարողանանք լիարժեք ուրախանալ։ Իրականում կուզեի նշել, որ ինչ լավ ձգտում է, ու իրոք այդ ձգտումը կա, ամենասարսափելի իրավիճակում գտնվող մարդը միշտ ձգտում է դեպի ուրախություն, դեպի այդ վիճակից դուրս գալ, եւ նույնը արել է այ քո ծանոթը, որը ուզում է, ուղղակի իրոք ժամանակը շատ կարևոր գործոն է եւ ցանկությունն է շատ կարևոր գործոն, բայց նաեւ չշտապելը եւ հասկանալը, ընդունելը սեփական էմոցիաները։ Սակայն հաճախ լինում է շատ հետաքրքիր ուրիշ օրինակ, երբ որ մարդը զգում է, որ ինքը շատ արագ է վերականգնվում եւ խղճի խայթեր է ունենում, թե ես ինչու եմ այսքան արագ վերականգնվում։ Այսպիսի օրինակներ եւս ինձ հանդիպել են, երբ որ մարդը ասում է, բայց ես ամաչում եմ, որ ես հիմա ուրախ եմ, որ ես արդեն վերականգնվել եմ։ Բայց արդյոք նորմալ չի, որ մարդը ուզում է առողջանալ, ուզում է դուրս գալ այդ իրավիճակից։ Մենք գուցե մի քիչ այդ մարդկանց մեղքի զգացողությունը հիմա պակասացնենք։ Հենց դա է հարցը, որ դա այդ մեղքի զգացողությունը ինքը շատ ներքին զգացողություն է, եւ երբ որ մարդը ինքն իրեն լավ է ճանաչում, ինքը հասկանում է որտեղից է այդ մեղքի զգացումը, եւ եթե օրինակ հասկանում է, որ դա ինչ որ իր պատասխանատվությունն է կամ որոշակի սոցիալական սպասումներին միգուցե համապատասխանելն է, այսինքն հասկանում է որտեղից է մեղքի զգացումը գալիս, կարողանում է դա արդեն կառավարել, կարողանում է դա նվազեցնել կամ էլ համապատասխանեցնել հասարակությանը, օրինակ հասկանալ, որ ինքը արդեն դուրս է եկել ստրեսից, բայց նկատելով, որ ընկերները շրջապատը դեռ չի դուրս եկել ստրեսից, կարողանա ավելի զուսպ դրսևորվել, հարգելով դիմացիների ժամանակահատվածը, որտեղ դիմացիները կարող է այլ ժամանակահատվածով են շարժվում եւ մի փոքր ավելի ուշ դուրս գան այդ վիճակից։ Իրականում սոցիալական ճնշման մասին երբ որ ասեցի, չեմ կարող չհիշել մեր սոցիալական ցանցերից եկող տեղեկատվական հոսքը, որը շատ հաճախ ոչ միայն մարդկանց իրական հույզերի դրսևորում է լինում, բայց շատ հաճախ որոշ մարդկանց կողմից նաև այսպես մանիպուլատիվ դրսևորում է ունենում, այսինքն մարդիկ կարծես քեզ պարտադրում են այն զգացողությունները, այն բացասական էմոցիաները, այն պառակտումը, այն ագրեսիան, արդյոք մենք նաև դրանից չպետք է փորձենք գործնական քայլերից մեկը որպես պաշտպանվել եւ ինչ որ պատնեշ դնել նաև այդ տեղեկատվական հոսքի, այսինքն մի քիչ ընտրողական լինենք այն տեղեկատվության մեջ, որը կստանանք մեր վերականգնման փուլում։ Հիմա դու խոսում ես ինֆորմացիոն ստրեսի մասին եւ ոչ պակաս ստրես է իրոք մարդու համար այդ տարբեր տեսակի, տարբեր աղբյուրներից եկող ինֆորմացիաները եւ իմ խորհուրդը հետեւյալը կլինի՝ քննադատական վերաբերմունք։ Մենք չենք կարող մեզ սահմանափակել, մենք կարող ենք եւ ուզում ենք նայել ու տեղեկանալ շատ տարբեր ալիքներից, շատ տարբեր աղբյուրներից, բայց երբ որ մենք այդ պաշտպանիչ քննադատական վերաբերմունքը միացնում ենք, նախ եւ առաջ ձևավորում ենք սեփական կարծիքը եւ երկրորդը պաշտպանված ենք լինում այդ տարբեր տեսակի իրարամերժ ինֆորմացիաներից։ Շատ կարեւոր է, որ յուրաքանչյուր մարդ
ինքը հասկանա, որ ինքը պիտի կողմնորոշվի այդ իր հրամերժ ինֆորմացիաների մեջ, գտնի իր համար մի աղբյուր, որը հավաստի է համարում, հիմնականում հենվի այդ աղբյուրի վրա, բայց անի որոշակի իր եզրակացությունները, չվախենալ սեփական կարծիքից լինել քննադատող այդ իրավիճակներում։ Դա բավականին լավ կպաշտպանի ինֆորմացիոն սթրեսից։ Իսկ ինչպես գործնականում դուրս գալ եւ ինֆորմացիոն ստրեսից եւ մնացած բոլոր ստրեսներից կան ավելի sense գործնական կարճ խորհուրդներ, པարզ խորհուրդներ, օրինակ ես լսել եմ, որ մարդիկ նաև իրենց անձնական մակարդակի վրա նման մշակած մեխանիզմներ ունեն։ Մեկը ասում է, գիտեք, երբ որ շատ նյարդայնացած եմ լինում, գնում եմ ձեռքով լվացք եմ անում։ Հիմա լվացքի մեքենան այդ գործին էլ խփեց մեր, էլ այդ ձեռքով լվացքը չկա։ Ինչ անենք հիմա։ Այնքան շատ են այդ մանր պաշտպանական մեխանիզմները, որոնք կարող են մեզ օգնել։ Նրանց կարելի է անվանել մանր քայլերի արվեստը եւ կարողությունը, ով գիտի այդ տիրապետում է այդ արվեստին, ինքը կարողանում է իրեն մանրուկներում անգամ կարողանալ օգտակար լինել։ Օրինակ, բռնացնել, թե ինչն է հաճելի։ Եթե մարդը սիրում է մենակով սուրճ խմել, ապա վայելել այդ պահը սուրճ խմելու։ Եթե մարդուն հաճելի է լոգանքը, ապա կարողանալ կենտրոնանալ, այսինքն գիտակցված ձևով մոտենալ լոգանքին եւ այն ամենին, ինչ որ անում է, ուղղակի անել դա գիտակցված եւ հասկանալով, որ դա հաճույք է պատճառում։ Այ հիմա դրսում ցուրտ է եւ առավոտյան արթնանալ եւ մի 15 րոպե ավել մնալ տաք տեղաշորի մեջ, դա նույնպես պաշտպանական մեխանիզմ է, որը մեզ պաշտպանում է ստրեսից։ Շփվել փոքրիկ երեխաների հետ, ընտանի կենդանիների հետ, նրանք այնքան ուրախություն են պարգևում, եւ եթե դա հաճելի է մարդու համար, ինքը չպիտի իրեն զրկի նման իրավիճակներից։ Շատերն են օրինակ պատմում, որ միայն փոքրիկ կենդանու հայտնվելը տանը, ասենք փոքրիկ շան ձագուկին կամ կատվի ձագուկին լրիվ փոխել է իրենց կենցաղը, մտածելակերպը, հանել է ստրեսից, այսինքն այ դրանք տեսեք ինչքան մանր խորհուրդներ են, բայց կարող են շատ օգտակար լինել։ Իսկ սպորտով զբաղվելը Սպորտով զբաղվելը միանշանակ, օրինակ լողավազան գնալը ինքը համարվում է բնական անտիդեպրեսանտ։ Արևային ժամերին դրսում քայլելը նույնպես բնական հակադեպրեսանտ։ Հետը վերցնել ու քայլել։ Շունիկին կամ լավ ընկերոջը, որի հետ կարելի է անverջ խոսել։ Երբեմն նաև ուղղակի ընկերոջ հետ ինչ-որ բան քննարկել, բան բասելը կարող է շատ օգտակար լինել ստրեսից դուրս գալու համար։ Պատահական չի, որ հաճախ ընկերուհիները ու նաև ընկերները տղամարդիկ ոչ պակաս հաճախ են դա անում, վերցնում են հեռախոսը եւ անverջ ինչ-որ անիմաստ թեմաներով, բայց զրուցում իրար հետ։ Հիմա բացում եմ անձնական գաղտնիք, երբ որ ես տուն եմ քայլում, ես անպայման Լիլիթին եմ զանգում ու մենք տենց անverջ զրուցելով հասնում ենք տուն։ Դրա համար մենք այն հոգեբաններից ենք, որոնց հաճախ հոգեբան պետք չի լինում, որտեղ ընկերական այդ շփումը կարողանում է շատ ստրեսներից հանել։ Իրականում, այո, պետք չի թերագնահատել նաև մեր մտերիմների, հարազատների աջակցություն այս երկարատև ստրեսներից դուրս գալու տեսանկյունից եւ երևի շատ կարևոր է ինչ-որ մեկ մեծ լավ նպատակ նաև ունենալ առջևում, այսինքն այդ հուսահատությունը կոտրել նոր ինչ-որ բաներ ստեղծելով մեր կյանքում, նոր նախագծեր ունենալով, չգիտեմ, ինձ թվում է, որ հրաժարվել կյանքից եւ ասել վերջ այսուհետ ես երկարատև պլաներ չեմ կառուցելու, շատ կառուցողական չի կարող լինել։ Ասեմ, որ դա էլ է խնդիր, որովհետեւ ստրեսի մեջ գտնվող մարդը ինքը հաճախ չի տեսնում իր ապագան։ Շատ դժվարանում է անգամ առաջին փուլերում այդ հարցը կարող է ջղայնացնել, հատկապես վշտի մեջ գտնվող մարդուն, որը չի գտնում անգամ արդարացում նրան, որ ինքը կա, իր հարազատը չկա, այդ հարցը կարող է շատ ցավոտ լինել, թե ինչ ես անելու դու հետո։ Այդ հարցը նույնպես ժամանակի հարց է, ինքը պիտի ծնվի։ Իսկ հոգեբանը օգնում է մարդուն ընդհանրեն այդ իմաստակառուցման մեջ, այսինքն օգնում է մարդուն, որ ինքը իր նպատակները կարողանա կառուցի եւ ոչ մի դեպքում չի տալիս իրեն պատրաստի նպատակներ եւ պատրաստի պատասխաններ, հա, եւ եթե մարդը առաջի փուլը, առաջի մեր խորհուրդը ընդունել է եւ ինքը իրեն ճանաչում է, ինքը իրեն հարցեր է որոշակի տալիս, անպայման կծնվի այդ նպատակի հարցը, հա, եւ այդ հարցի պատասխանները։ Այստեղ ուղղակի այսպեսի մի փոքրիկ խորհուրդ, որ պետք չի վախենալ երազելուց։ Մենք շատ հաճախ մեզ նույնիսկ երազել թույլ չենք տալիս։
կտրում ենք այդ միտքը, որ դա անհնարին է, չի կարող պատահել եւ դրա համար ես անգամ չեմ էլ մտածի դրա մասին, բայց երազելը շատ կարեւոր նշանակություն ունի։ Երեխաները, երբ որ ընկնում են ֆանտազիայի գիրկը եւ շատ վառ երևակայություն են ունենում, հենց այդ երեխաներն են, որ հետո մեծ ձեռքբերումներ են ունենում իրենց հասուն կյանքում եւ ոչ մի տարիք սահմանափակում չի, երազել կարելի է ցանկացած տարիքում, դրանից են հետո ծնվում մեր լավագույն նպատակները կյանքի։ Շատ շնորհակալություն Լիլիթ, իսկ մենք փորձենք ամփոփել այսօրվա հոգեբանալի բանալին եւ կարծում եմ, որ այսօրվա բանալիներն էին ճանաչեք ինքներդ ձեզ եւ արտակարգ իրավիճակներին ճիշտ արձագանքելու տեսանկյունից եւ դրանից հետո սեփական անձը վերակառուցելու տեսանկյունից։ Փորձեք փոքր քայլերով գնալ առաջ, մի սպասեք, որ ստրեսային իրավիճակը պետք է շատ արագ հաղթահարվի, դա պահանջում է ժամանակ եւ դա պահանջում է ամենօրյա աշխատանք։ Փորձեք հաճույք ստանալ ամենօրյա գործողություններից։ Շնիկի հետ շփվեք, ձեր ընկերների հետ շփվեք, զբոսնեք, սպորտով զբաղվեք, ձեր սիրած գործողությամբ զբաղվեք եւ փորձեք թույլ տալ ձեզ երազել, ինչպես ասեց Լիլիթը։ Շատ շնորհակալություն։ Իսկ մեր հաջորդ հաղորդումները դիտելու համար անպայման բաժանորդագրվեք Lewis Production-ին, սեղմեք նաև զանգակի կոճակը, որպեսզի ամենաառաջինը իմանաք, թե ինչի մասին է լինելու մեր հաջորդ հոգեբանալին, ու մի մոռացեք, որ հաջորդ թեման կարող եք որոշել նաև ինքներդ գրելով մեկնաբանություններում ձեզ հետաքրքրող հոգեբանական բոլոր հարցերի մասին։ Ցտեսություն։